Հունիսի 3-ին լույս աշխարհը եկել Վարդուհի Վարդանյանի թոռնիկը։ Զույգը փոքրիկին անվանակոչել է ի պատիվ տատիկի։ Վարդուհու հարցը պարբերաբար հրապարակումներ անում Instagram-յան իր էջում։ Նա նաև ներկացրել է, թե ինչպես են դստերը դիմավորել տանը։ Այս անգամ Մերին հրապարակել է ամուսնու և փոքրիկի մասնակցությամբ լուսանկար։ Նա սրտիկ սմայլիկով թաքցրել է դստեր դեմքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։